Բազմակարծության և հեռուստավոլորտի ազատականացման համար անհրաժեշտ է, որ հեռուստատեսային վրադիոյի ազգային հանձնաժողովը լուծարվի և նոր ընտրություններ լինեն, այսօր հայտարարեցին ոլորտի մասնագետները։ Հաջորդ քայլը նրանց կարծիքով պետք է լինի կապուղիների թվի ավելացումը։ Այդ հանձնաժողով կոչվածի որոշումները այնքան սպասելի էին, որ մինչև մրցույթը, մինչև օրենքի փոփոխությունը բոլորը գիտեին, որ ամեկ պլուսը եթեր չի վերադառնալու։ Իշխանությունները շրջանցում կամ ուղղակի անտեսում են ինչպես միջազգային կառույցների զեկույցները, այնպես էլ Եվրախորհրդի պահանջները, վստահեցնում են այսօրվա կոնֆերանսի կազմակերպիչները։ Որպեսզի հստակ ուղերձ հղվի բոլորին, ովքեր փորձում են աջակցել ինչ-որ ձևով ամեկ պլուսին, որ հույս չունենակ, այդ ամեն ինչի պատասխանները մեր զրոներն են։ Ամենակատարյալ օրենքի դեպքում անգամ հեռուստատեսության ռադիոյի այս հանձնաժողովը միևնույն է ամեկ պլուսին եթեր չէր տալիս։ Քննարկման մասնակիցները նկատեցին, որ իշխանությունները համարելով հեռարձակվող լրատվամիջոցների հարցը լուծված, այժմ էլ կփորձեն խստացնել վերահսկողությունը այլ ընտրանքային օնլայն լրատվամիջոցների նկատմամբ։ Նարինե Երիցյան, Հասմիկ Ֆարոյան, IPF։